Ողջույն բոլորին, քանի որ այսօր Իպեկ-Ֆուիզերը վիճակես բոլորիս այդպես գունեղ է դարձնում, բոլոր ծիածանի բոլոր գույներով, քանի որ մենք ունենք հյուր, եւ ուզեմ, որ անպայման մեր ցանկությունն է բոլորի, որ հանրապետության վարչությունը այստեղ ներկա գտնվելով Հանդինաս Տիկինիսոյանին, հանրապետության վարչության գլխավոր մասնակետի, տեսնի, թե չորրորդ դպրոցում ինչպես են սովորում, կրթվում, դաստիարակվում։ Կարծում եմ, Տիկինիսոյանը այսօր ներկա գտնվեց եւ դրանում համոզվեց, մենք սիրով հոսքը տրամադրում ենք իրեն։ Ողջունում եմ Երևանի քաղաքապետարանի կողմից սիրելի շրջանավարտներ, հարգելի ուսուցիչներ եւ ծնողներ։ Շնորհավորելով այս հիշարժան օրվա առիթով, հասկանալի է, որ նկատի ունեմ, որ մեր երեխաները ուսումնական մեկ հաստատությունից գնալու են մեկ այլ ուսումնական հաստատություն։ Այլ նկատի ունեմ, որ այլևս մեր երեխաները այս բեմում կանգնած գեղեցիկ դեմքերը այսուհետ ունեն հիմնավոր կրթություն։ Այո, Լևոն Շանթուն կյանքումայիս, դա այս պահին առհասարակ, Լևոն Շանթը հիմնական դպրոց է։ Ինչ է նշանակում հիմնական? Ցանկացած շինություն պիտի ունենա հիմք, կրթությունը առավել ևս պիտի ունենա հիմք, եւ այդ հիմքը Լևոն Շանթուն դրվել է։ Մեր երեխաները մտնում են կյանքի նոր փուլ հիմնավոր կրթությամբ։ Կրթություն ասելով ես չեմ հասկանում միայն գիտելիքը, ես հասկանում եմ նաև դաստիարակությունը, իսկ դաստիարակության բաղադրիչներից է, եթե ոչ ամենակարևորը, դրանցից մեկն է երախտագետ լինելու ունակությունը։ Երեխաների խոսքը ուրախալի լսել եմ եւ տեսել եմ այդ երախտագիտը։ Ես գիտեմ, որ սցենարը գրում են ուսուցիչները, բայց երեխաները իրենց միջով անց էին կացնում այդ բառերը։ Երեխաները դաստիարակված են, երախտագետ են։ Լավ մարդը չի կարող երախտագետ չլինել։ Չէ՞ որ անցել է 9 տարի այս դպրոցում։ Տան նման վայր է դարձել դպրոցը։ Եվ ում շնորհիվ են երեխաները այսպես գեղեցիկ, այսպես լուսավոր, այսպես կազմակերպված իհարկե ուսուցիչների։ Եվ այո, թող նրանց արժանապատիվ խոնարհումը լինի իրենց ուսուցիչների վաստակի առաջ։ Գուցե դա պարզունակ է հնչում, բանալ է հնչում, բայց այո, պիտի լինի այդ խոնարհումը։ Այս ուսուցիչները ոչ միայն գիտելիք են տվել, նվիրում, էներգիա։ Ես լսում եի ձեզ, Տիկին Բարսեղյան, երեխաներ, ես Տիկին Բարսեղյանի խոսքերում սեր էի տեսնում, սեր, անկեղծ սեր, որը ձեր ծնողը, ձեր տատիկ, պապիկը կարող են տալ։ Ես նույն էմոցիան տեսնում եի Տիկին Բարսեղյանի խոսքերում։ Ես ուրախ եմ, որ դուք գնահատում եք, ես ուրախ եմ, որ դուք սիրում եք ձեր դպրոցը։ Եվ այո, շնորհակալություն ձեր ուսուցիչներին, դա անշուշտ պիտի լինի, եւ դուք միանշանակ այսօրվա հերոսներն եք, բայց պիտի ասեմ, ես ինքսել եմ անցել այդ ճանապարհով, որ այսօր շատ ավելի հուզված են ձեր ծնողները։ Ինչի՞, 9 տարի շարունակ, արդյոք դուք չեք սիրելի ծնողներ, նրանց սովորեցրել, դպրոց տարել, բերել, գովել, երբեմն երբ պետք է սաստել, սխալները շտկել, արդյոք իրենց ձեռքը բռնած այս ճանապարհով դուք չեք քայլել։ Եվ բնական է այս էմոցիան